borgitsanun. Menak voro voro vzhchshelo varachatsi, arachatsi gakh pitsanun. Մեր մշտական անդամները իրենց տեղերում են, պարոնաբազան, անդոյ, մալչիկ, բա իմինի Սասուն, դիվանագիտական անձնագիր կրող Վահե Ղազարյան և ոստիկանապետ ընկեր Արամն, գիտությամբ չփայլատակող Աննա Վարդապետյանն, ուրին տեղակալ տհաճ մարդու հետ, անհայտ սպերմատոզոիդների ձևավորված Արգիշ Քյարամյանը, որ մինչև օրս մենք չենք կարողանում պարզել լավ ով է այս մարդու հայրը, մեկ հայր ունի, մեկ հայր չունի, միգուցե Սուրբ Հոգին է, եւ իհարկե հաղորդման անբաժանելի բեքգրաունդ, անբաժանելի մասնիկ, այն որ ասում աշխատակազմի մշտական անդամներ Ռուզիկ եւ Քրիստիկ։ Ռուզիկը և Քրիստիկը գիտեք ուղեկցում են մեզ հաղորդման ստեղծման առաջին իսկ օրվանից, ինձ թվում է, որ վաղը մյուսօր, եթե գնացին թոշակի, Ռուզիկ և Քրիստիկը պիտի ստանան բարձր թոշակ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից։ Խնդրում եմ վերկացեք, բացեք դռնակը և ներս հրավիրեք այսօրվա մեր հյուրերին։ Եսի մոլո բոց էժո, գրգրաջեղ, կլետ, հլը մեխատ մի ռոպե դուրը մի բաց, հլը կաբլուգների բարձրություն, սուրություն, էտա կոշիկի վրի, էտա ձզա, էս կոշիկեն, որդից հես արը, աղջի, աղջ լրիվ, բարձ էս ճաշակի տեր, անձնավորություն, Սես մարդու խոշորացուցով մանգաշ չես կտպի, չկա, ատեն սմարդ չկա, հրաշկ, համազենվի ապել աղթ, բացեք տուրը։ Ներս ենք հրավիրում, Հայաստանի Հանրապետության բոլոր միկրո բիզնեսների ներկայացուցիչներին, մանր բիզնես, ժողովրդական լեզու վասած, Սաղին, թոգան ես մեծ ստադիոն ենք վեգալ է, մեր բանը կաբինետի դեպը ցելի ստադիոն է, թոգան լցվել։ Միջին բիզնես դրանք է թոգան լցվեն։ Ինչպես նաև մեր ազգաբնակչությունը, որոնց որ վերաբերվում է այս եթերը։ Մեղրի Մաքսատուն, ինչպես նաև բոլոր Մաքսատան պետերը, Ռուստամ Բադասյան մանկաբույծի գլխավորությամբ, անցեք, Իմ սիրտը խառնում է ես հրաստենում է, չգիտեմ խիտ, ծերուկալ կա որևից է մեկի մոտ, ծերուկալը սիրտ խառնելու համարա, որ խմես սիրտը չխառնի, անգրագետ։ Երևանի քաղաքապետարան, իհարկ, Սիսի բոզի ստղեն, իասախ ղախպի տղա սաստավով, շավով, մավով, եվ այլն, եկեք, բոզի տղե, եկեք, սա բանը զինվորական դատախազություն, Էլիզբեկյան, անցի։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկ և բոլոր բանկերը միասին վերցրած։ Իմիջալոց դոկ ուսակցությունը այսօր բացել է հաշվի համար մի հայաստանյան մի շատ բանկերում, քանի կար մեկը չէր բացեմ, հիմա սաղ են բացեմ։ Տակ, սա այդ տարարությունը կնը ոստիկանությունը ստեղա։ Եվրոպամետ բոզի տղեք, Վազգենի քուր, Շիրինյան, Խզմալյան և նմանատիպ այլ գարլախներ, անցեք։ Նոա ֆուտբոլային ակումբ, դուք, Վարդգես Վարդանյան, մի ռոպե, ատեղ պորտուգալը բանը դրանց գխավոր մարզիչը, բանը պորտուգալացիա չէ, սիրը մեն իյանք պորտուգալեր բանը, դու ասա պորտուգալացին էր եվ ալը, մի ռոպե, եսի սենց բանով չի լում։ Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիա, Արմեն Մելիքբեկյան, բոզի ստղա, Օգնեի Չանչարենիչ, Սերգեյ Մուրազյան, բմբուլերով, Հովհանես Համբարձումյան,
Alexander Milkovic, Gonzalez Silva, Gustavo Sangare, Dorman Velian, Vorze Shigor, Vorre, Bambula Vorre, Elder Ferreira, Natalia Ferreira, Bambulo, Eral Cinari, Gonzalo Gregorio, Hayastani Hanrapetutyan Bolor Fan Tmere, Mian Menak Trusiknelov, Sakh Ulishor Cheli Aktelet, Menak Trusiknelov, Vartkes Vartanyan Bozis Tagha, Telov Trusikov, Telov Etrusikahan, Telov Trusikhaki, Porrikitsanov. Aha, uima Telov Trusikov, vor Teli Trusikov Voritsakov eta. Menak vorov, zhkhshelo varachatsi, arachatsi gakh pitsanov. Chotasrek vor vaya gazra, mian chotasra vorin. Chavnakutsuna kani heto. Շարունակությունը հետո Տոտոյի Վարդգես եւ Ալլան դուք եք լացեք ներս ես ձեր տուն ու տեղը չծցնեմ այսօր բայ ես ինչի համարեմ այսօր թե Աչափնյակի թաղապետ նախկին Կամսար Բարինյաների գլոխեր այդ տոտոն շախմբանը կլեչատնի կոստումով անցինստի կլեչատնի գյոտ Так Աչափնյակի շրջանի պաշտոնյա Վարդան Խալացյան մականունը պել է ուր է այդ բոզի տղեն Ասեմ ռակա պետությունը թալանել պետությանը թալանել ցնկավ ռակ դու ռակ ես սատկել ոնցինս դի Գևոք Նալբանդյան ղախպիստաղեն դոյլացինս դի այն որ շվեդա մեկ հայա մեկ պոր ես այս սա ֆուտբոլային թիմը նաֆարից ծնելու է ճանապարհային դեպարտամենտ համեցեքներ Գյումրի Գյումրի ավականիներ, անկախ նրանից ԿՊՄՊ ով կա չկա եւ ապագա ընտրություններին մասնակցողներ։ Անիֆ, նորից Անիֆ։ Եվրոսամա վսյո վսյա սեմյա զբոր է մնացած արդեն ըստ պաշտոնների էստեղը։ Միանգամից անցնենք, այսպես ասած, թեմաներին։ Ուրեմն Աշկովս ընկավ Telegram-յան կանալ The Geopolitik Ա Telegram կանալը, որը տարածել է հաղորդագրություն, ուզում եմ կարդալ եւ անցնել առաջ։ Դուրը կողպեք, որպեսզի երբ որ սկսվի, այսպես ասած, Սոդոմ Գոմորը, ոչ մեկ չկարողանա դուրս փախնի։ Քրիստիկ դուրը կողպի բանանին կուլտուր։ Ուրեմն ինձ ուղարկել են մի շատ հետաքրքիր հայտարարություն, որը դրել է ուր այս Telegram-յան կանալը, ահա, կտրեմ։ Գեոպոլիտիկա Telegram կանալը տարածել է հաղորդում։ Գեոպոլիտիկան վաղը կիրականացնի սոցհարցում, առավոտյան հարթակում կտեղադրվի անանուն հարցում, թե որ ուժին իրենց ձայնը կտան քաղաքացիները։ Եթե այս կիրակի տեղի ունենային խորհրդարանական ընտրություններ։ Օքեյ, հարցում եմ դնում, թող դնի։ Առանձնահատուկ կերպով հորդորում ենք, որ քաղաքական ուժերը տվյալ հարցումը չտեղադրեն, forward չանեն իրենց հարթակներում, ու վերաբերվում է ինձ։ Որպեսզի մենք կարողանանք իրապես օբյեկտիվ պատկեր ստանալ։ Հիմարություն։ Եթե նկատենք, որ հարցումը տարածվել է քաղաքական ուժերից որևէ մեկին պատկանող հարթակում, հարցումը կդադարեցվի։ Հարցումը հարթակում կտեղադրվի վաղը, առավոտյան ժամը 00:00-ին։ 24 ժամ որևէ այլ նյութ ալիքում չի տեղադրվի։ Կիրակի առավոտյան 08:00-ին կամփոփվեն արդյունքները։ Կոչ են կանում ամենաակտիվ ձևով մասնակցել հարցմանը։ Ես էլ եմ կոչանում թող քաղաքացիները Geopolitik Telegram-յան կանալին ակտիվ մասնակցեն հարցմանը, բայց ես մի բան չեմ հասկանում, ընկեր Geopolitik։ Դուք ընդհակառակը պետք է շահագրգռված լինեք, որ ձեր տեղադրված հարցումը ինքը մաքսիմալ տարածվի։ Հիմա դա կվեկալ է բանը ԿՊԱ-ականները, Նիկոլականները, Սերժականները, Ռոբականները, ով ուզում ալնի, ինքը պիտի տարածվի։ Ինպես արեք հարցումը, որ ենտեղ մարդը կարողանա քվեարկել մեկ անգամ, ոչ ավել, ոնց որ մենք ենք տեղադրում մեր Telegram կանալներում, մարդիկ քվեարկում են մեկ անգամ եւ ոչ ավել, նույնը պիտի լի ձեր մոտ։ Դե չէ հիմա վեկալ անկիսվան, հիմա ես ձեր Telegram-յան ալիքի մասին չգիտեի, ես եւ 100,000-ավոր քաղաքացիներ։ Հակառակ դեպքում ձեր մոտ չլինի 12,400 պատպիշիկ։ Եվ
հիմնվել այն քիչ քանակի վրա, մենք չգիտենք, քանիսն է ձեր մոտից ապրում արտասահմանում, քանիսն է ապրում Ռուսաստանում, քանիսը չգիտեմ որտեղ, եւ դա վեկալել ձեր անձնական իրավունքն է, վեկալեք, տեղադրեք, ինչ ուզում եք արեք ձեր, դուք ձեր Telegram կանալը, բայց այն որ նամյոք էլ տվել են Վարդան Ղուկասյանին, որ եթե մեկը վեկալի կիսվի իր մոտ, մենք հարցում ենք, աոնչա, կդադարեցնենք, արջկա մենք չենք բանանի կիսվի, բայց ամենա սխալ հարցման ձևերից մեկն է, որ ասում են թոչ տարածվի, ընդհակառակը հարցում ես ասում, պիտի տարածվի, ինչքան հնարավոր շատ, այլ ոչ թե չտարածվի, այն որ ասում ա, եթե ձեր որը քակո չի, ինչից եք վախում, դու վախում ես, ես մարդը չի վախում, բայց ինձ վախում ա. Ճանապարհային դեպարտամենտը հայտարարություն է տարածել նոր հաճնի կամրջի հետ կապված, ու ընդեղ նկատեցի, որ բանը ժողովրդից մեկը նման բանը գրեդրե, ու տակն է գրելա դոգի համարը ով ունի, դոգը արդեն գիտի դրա մասին, դոգը տեղյակա, ուրեմն ճանապարհային դեպարտամենտը որոշել էր վերակառուցել, վերանորոգել նոր հաճնի կամուրջը, բայց շինմատերիալ չունի. Աննա Վարդապետյան, հակակոռուպցիոն կոմիտե, ես չգիտեմ, հլը չեմ հասցրել խորանալ ժամանակի ձանաբերվածով հետ կապված, ով ա նոր հաճնի կամրջի կապալարում, եթե ինքը ստանձնել ա, որ ինքը պիտի կամրջը վերանորոգի, բայց շին մացերալ չունի, տենդերը վեգալել ա, հիմա ասում ա սպասեք, մինչև գնանք շին մացերալ առնենք, բերենք, նոր կամրջը վերանորոգենք, ով ա սրան տենդեր տվել, տենդերը տալիս են են կազմակերպությանը, ով որ շին մացերալ ունի, ունի հստակ ժամկետ, ով ժամ պատարակ, երբ ա սկսում, երբ ա ավարտում, ճիշտ ա, ճիշտ ա, բայց ես ինչ ա, մենք իհարկե կպարզենք ով ա կապալարուն, ու ընդեղ էլ ես չգիտեմ սա որքան ով ա ճիշտ, նշել են 2025 թվականի հունիսից շուտ կամուրջի վերանորոգման աշխատանքները չեն սկսվելու. Այստեղ ես Կարմիրով մի րոպե վերցնեմ իմ մոտ, որպեսզի հետ մի հատ մենք ճարենք, թե ով ա այս նոր հաճնի կապալարուն, կփորձենք կապնվել կապալարուի հետ, ու դենք որ այդ որը չուներ, ինչի՞ ա մտե դաշտ.